Վորդվիժնի կողմից կազմակերպած դասընթացներին մասնակցելուց հետո հասկացանք, որ մանկապարտեզներում անհրաժեշտ է աշխատանքային կենտրոնների ստեղծումը։ Օրինակ իմ բալիկը շատ սիրունի նկարելու հետ։ Տանը եղած ժամանակ զբաղվում ենք, բայց չենք կարող տալ այն, ինչ տալիս է մանկապարտեզը։ Մենք ունենք աշխատանքային 7 կենտրոն արվեստի, դրային խաղի, խաղադեկորների, հավաս և ջրի, մաթեմատիկայի, բնագիտության, գրաճանաչության կենտրոններ։ Շնորհիվ նրա, որ գոյություն ունի կենտրոններն, օրինակ մաթեմատիկայի կենտրոն, ես իմ բալիկի մեջ նկատեցի թվերի հանդեպ նրա հետաքրքրությունը։ Յուրաքանչյուր կենտրոնում զբաղմունքը լինում է տարբեր։ Երբ որ ես դիտարկում եմ երեխային, փորձում եմ այնպես դասավորել նրա հետաքրքրությունները, ելնելով դրանից, նրան ներգրավել ուրիշ աշխատանքային կենտրոնում։ Բնագիտության արվեստում նա արդեն տարբերում է բնության երևույթները։ Իմ բալիկը քնելուց հարցնում է, թե մայրիկ, այսօր գիշերն ինչ եղանակ է, անձրև կգա, թե չի գա, կամ առավոտը ինչ եղանակ կլինի, որ ես ինչ հագուստ թաքնեմ։ Աշխատանքային կենտրոնները նպաստում են յուրաքանչյուր երեխայի անհատական զարգացմանը։ Կենտրոնի կարևորությունը կայանում է նրանում, որ իմ բալիկի մեջ ես հայտնաբերում եմ իր ուժեղ կողմերը։ Կոչ եմ անում նույնիսկ այն մանկապարտեզներին, որոնք չունեն նման կենտրոններ, թող ունենան այս կենտրոններից և կտեսնեն իրենց աշխատանքի արդյունավետությունը։